Սիրելի հայրենակիցներ, նախ ողջունում եմ Ռուբեն Ռուբինյանին, որը վերահաստատեց երեկվա իմ ասածը. Արցախն ուրացողը դավաճան։ Այստեղ կենտրոնական բանկի խորհրդի անդամի թեկնածության քննարկումն էր եւ հարցուպատասխանի ընթացքում անդրադարձավ մեկ անդից գնումներին, պատական չէ, որովհետեւ անցնող տասնամյակներին, 3 տասնամյակ կամ վերջին 2 տասնամյակին մեր հասարակության մի կարևոր մասը, որը կոչվում է քաղաքացիական հասարակություն, եւ նաեւ ընդդիմադիր տարբեր կուսակցություններ տևական պայքար են մղել, որպեսզի կառավարման համակարգը հնարավորինս բարեփոխվի, երկրում արդարությունը շատ ավելի զորավոր լինի։ Դրանցից մեկը եւ կոռուպցիան հնարավորինս վերանա։ Դրանցից մեկը, մի դրվագը, մեկ անդից գնումների բացառումն էր։ Իականում ինչ է դա ենթադրում, որ պետությունը, կառավարությունը, պետական բյուջեի գնումները պետք է մրցույթներով անցկացնի եւ ոչ թե վարչապետի աշխատակազմի ղեկավարը որոշի, որ այս կամ այն ծախսը պետք է տա X հրատարակչությանը, production ընկերությանը կամ որևէ համակարգիչ վաճառող ընկերությանը։ Եվ այսօր կենտրոնական բանկի խորհրդի անդամի թեկնածուն, որը ներկայացրել է իշխող խմբակցությունը, իրականում տևական ժամանակ եղել է այդ պայքարի մեջ, որին աջակցել են լրատվամիջոցներ, քաղաքական կուսակցություններ, այդ թվում իմ ներկայացրած հայաբախական դաշնակցությունը կամ Էլինարը Վարդանյան, եւ այստեղ նստած շատ պատգամավորն է։ Բայց ինչ կատարվեց։ Ես պատահական չէ, որ հարցնում եի վերջին 3 տարիների։ Վերջին 3 տարիներին այն իշխանությունը, որը քննադատել էր այդ կոռուպցիան, որը քննադատել էր մեկ անդից գնումները, դատապարտել էր դա, համարել էր կոռուպցիոն ռիսկ, տարբեր միջազգային կառույցներին զեկուցել էր, որ մեկ անձից գնումները շատ-շատ են Հայաստանում, վերջին 3 տարին աննախադեպ դարձրեց։ Վերջերս հրատարակվեց մի ուսումնասիրություն, որտեղ նշված է նախարարություն առ նախարարություն, թե որտեղ ինչ աճ է ունեցել մեկ անձից գնումները։ Հիմա պարոն Մանուկյանը ասում է, որ այո, այո, բայց հետարքիր բան է, այստեղ ազգային ժողովի դալիճում է նստած վարչապետի աշխատակազմի փոփոխվող ղեկավարներից մեկը։ Պարոն Թորոսյան, ձեզ նկատիչ ունեմ։ Եվ շատ հաճախ լրատվամիջոցները, որ հարցումներ են ուղարկում, թե այս կամ այն միջոցառումը ինչու է մեկ անձից գնում իրականացվել, պահանջում էին հաշվետվություն, պատճառաբանում են ժամանակ է պետք 30 օրվա ժամկետում։ Հիմա, սիրելի հայրենակիցներ, մեկ անձից գնում կառավարություն իրականացնում է, երբ շատ արագ պետք է գնում իրականացնի։ Օրինակ, համավարակի պարագայում կարելի է հասկանալ, որ առողջապահության նախարարություն մեկ անձից գնում է իրականացնում։ Բայց երբ որ կառավարությունը մեկ անձից գնում է կատարում մի դեպքի, մի իրադարձության համար, որի մասին տեղյակ է 1 տարի, 2 տարի առաջ, դրան այլևս պարոն Մանուկյանից սկսած իր հարցազրույցներում, դրան կոչում են կոռուպցիա, բյուջեի թալան։ Հայաստանի անկախության օրը նշելը, սեպտեմբերի 21-ը, հայտնի է լինում կառավարությանը բնականաբար 1 տարի առաջ, 2 տարի առաջ, լավ 2018 ասենք նոր էին եկել իշխանության, բայց 2019-ի անկախության օրը ինչի մեկ անդից գնում իրականացվեց, 2020-ի անկախության օրը ինչի մեկ անդից գնում իրականացվեց, բյուջեի տասնյակ միլիոնավոր դրամների հաշվին։ Լավ, հոգ կառավարությունում, իշխանությունում գիտեին, որ Նիկոլ Փաշինյանը ինչ-որ ազգային վեգ գաղափարներ պետք է ներկայացնի, պրեզենտացիա անի։ Գիտեին, որ Հայաստանն իմ տունն է, ժողովուրդը, Հայաստանի մոջախն է, ժողովուրդը, ընտանիքը, կարգախոսը, որ ցավոք սրտի մի 2 շաբաթ օգտագործվեց ու եկավ կործանարար պատերազմը։ Գիտեին, չէ՞, որ Երևանի եւ Հանրապետության բոլոր մեծադիր պաշտարների վրա պետք է դա փակցնեին։ Ինչի օրինակ 48 միլիոն դրամ կառավարությունը տվեց մեկ ընկերության։ Կարող է շատ ընկերություններ ասեն, ես ավելի սիրուն ձեռագրով կգրեի Նիկոլ Փաշինյանի այդ թևավոր խոսքը։
Ինչի օրինակ քաղաքացու օրվան, չէ՞ որ գիտեն շուտվանից 27 միլիոն դրամ տվեցին մեկ ընկերության։ Ինչի օրինակ միջակայքային միջոցառումների համար 10 միլիոն, մոտ 11 միլիոն մեկ առանձին ընկերության են տվել։ Հետաքրքիր բաներ էլ կան։ Մեկ անձից գնումով հսկայական գումար հատկացնում են մի ընկերության, որը մի քանի շաբաթ առաջ է հիմնադրվել։ Են, որ այսքան ասում եք նախկինների ժամանակ պատյաս մեկ ինչ կանենք, հայկական ժամանակ թերթից սկսած այստեղ ազգային ժողովի դալիճում ընդդիմադիր պատգամավորները, կոռուպցիա ժողովուրդ ձեզ թալանում են, բա ոնց եղավ, որ մի քանի շաբաթ առաջ հիմնադրված ընկերությանը 43 միլիոն դրամ մեկ անձից գնում են տալիս։ Ժողովուրդ, սա կոչվում է թալան, բյուջեի թալան, կաշառք չի, մի նախարարի լեզու գտնի, ուղղակի ձեր հարկերի, բոլորի հարկերից հավաքված բյուջեի, այսպես 40 քանի միլիոն դրամ, 20 քանի միլիոն դրամ, այս ընկերությանը, ու հատկանշական է, մեկ անձից գնումներով կառավարությունը հիմնականում ծախսերն արել է բոլոր այն դեպքերում, երբ հստակ է եղել, որ լինելու է այս միջոցառումը։ Սա արդեն երևույթ է դառնում ու տևական երևույթ։ Վերջին անգամ է սեպտեմբերի 21-ին ուրիշ ձև արեցին, իհարկե մեկ անձից գնումով չէին կարող անել, չոր ասեցին մասնավորն է, ֆինանսավորը։ Այսքանը մեկ անձից գնումների հետ կապված և այստեղ հասարակական կազմակերպությունների մասին, հասարակական կազմակերպությունները, լրատվամիջոցները իշխանություններին վերահսկողն է, ոչ թե իշխանությունների կամակատարն են։ Եվ հասարակական կազմակերպությունները ամեն րոպե իշխանությունների աչքը պետք է կոխեն բոլոր բացթողումները։ Չեն լինում ակտիվ հասարակական կազմակերպություններ, այլևս իշխանությունը ուղղակի սահման չի ճանաչում։ Մարդու իրավունքների պաշտպան կազմակերպություններ պակասել են, ցանկացած ձևով իշխանությունը վարում է դատական համակարգից մինչև իրավապահներ, լրագրողական կազմակերպություններն են պակասել, խոսքի ազատությունը քացու տակ է գցվում մեր երկրում, այսպես էլ մեկ անձից գնումներն են, այսպես էլ այս վերահսկողությունն է։ Հիմա գիտեք, այդ դավաճանի հետ կապված համաձայն եմ, ընտրակաշարք բաժանողն էլ ավիրել երկիրը, կոռուպցիոներն էլ ավիրել և այլն, այդ շարքը, որ հրապարակում եք, լավ եք անում, հրապարակ եք, բայց մի բան անկեղծ զարմանում եմ, Մելքոնյան Գագոյի համբերության վրա եմ զարմանում, լուրջ եմ ասում, պաշտոնաթող գեներալ լեյտենանտ Գագիկ Մելքոնյանի համբերության վրա եմ զարմանում, պարոն Մելքոնյան, մի անգամ հելեք ասեք, դուք տղեք, հերիքա էլի, հերիքա կոռուպցիոներ գեներալներից խոսակ, հերիքա Մայկա Տրուսիկից խոսակ, ասեք սուս մնացեք, էլի երկար թիկունքի պետ եմ եղել, բազմաթիվ ունեցվածներ ունեմ, եկեք փակեք այդ թեման, կոռուպցիոներ գեներալներից խնդրում եմ մի խոսացեք, էլի, իսիրուն ձեր գործընկերոջ, մենակ իսիրուն ձեր գործընկերոջ Գագիկ Մելքոնյանի, շնորհակալ եմ։